Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Ստրասբուրգ կատարած աշխատանքային այցի շրջանակներում Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Եվրոպական խորհրդարանի նախագահ Ռոբերտա Մեցոլայի հետ։ Հանդիպումից հետո նրանք հանդես են եկել հայտարարություններով և պատասխանել լրատվամիջոցների ներկայացուցիչների հարցերին։ Վարչապետը շնորհակալությունը հայտնել հրավերև Եվրոպական խորհրդարանի լիագումար նիստում հանդես գալու հնարավորության համար, նրա խոսքերով դա Հայաստանին կօգնի Եվրոպական և միջազգային հանրության հետ կիսել տեսակետներն ու մտահոգությունները։ Այսօրվա իրադարձում են կարևոր է Եվրամիություն Հայաստան հարաբերությունների համար և վկայում է այդ հարաբերությունների բարձր դինամիկայի մասին։ Կարևոր է ընդգծել, որ մեր հարաբերությունները հենվում են ընդհանուր արժեքային համակարգի վրա և ժողովրդավարությունը մեզ համար, Հայաստանի Հանրապետության համար ռազմավարական ընտրություն է և ոչ թե հանգամանքներով թելադրված պատեհություն։ Մենք ցանկանում ենք խորացնել մեր հարաբերությունները Եվրամիության հետ և չենք ուզում դա որևէ կերպ հակադրել մեր տարածաշրջանային հարաբերությունների խորացման, զարգացման տեսլականի հետ և այս առումով կարծում եմ հենման կետերը քիչ չեն։ Հայաստանի կառավարությունը հանձնարարու է Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի լիակատար իրականացմանը։ Վստահ եմ, որ Եվրամիությունը և Հայաստանը չեն սպառել համագործակցությունը որակական նոր բովանդակությամբ համալրելու, այն ընդլայնելու և նոր մակարդակի հասցնելու հնարավորությունները։ Այսօր կխոսեմ նաև այդ մասին։ Եվրամիություն-Հայաստան հարաբերություններում ավելացել է նաև անվտանգային բաղադրիչ, իդեմս Եվրամիության քաղաքացիական առաքելության, որը մոնիտորինգ է իրականացնում Ադրբեջանի հետ Հայաստանի պետական սահմանի երկայնքով։ Եվրոպական քաղաքական համայնքի Գրանադայի գագաթաժողովի և այսօրվա քննարկումների և ձեր ելույթի հայտարարության արդյունքում ակնհայտ է, որ Եվրամիության ինստիտուտների շրջանում Հայաստանի հետ հարաբերությունները խորացնելու վերաբերյալ առկա է կոնսենսուս։ Հայաստանը նաև շահագրգռված է միջազգային իրավակարգի խթանման և զարգացման հարցում։ Հոկտեմբերի 3-ին Հայաստանի խորհրդանը վավերացրեց միջազգային քրեական դատարանի հիմնարար փաստաթուղթ հանդիսացող Հռոմի կանոնադրությունը։ Այս իմաստով նշանակալի է նաև սեպտեմբերի 12-ին Հայաստանի խորհրդարանի կայացած որոշումը վավերացնել մարդու իրավունքների հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի կից բոլոր դեպքերում մահապատժի վերացման մասին թիվ 13 արձանագրությունը։ Մի շարք մարտահրավերների հաղթահարման գործում մենք ակնկալում ենք Եվրամիության ծարակշիռ աջակցությունը։ Այլոց շարքում խոսքը ավելի քան 100 000 հայերի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանման հետևանքով Հայաստանում առաջացած հումանիտար պրոբլեմների հաղթահարման մասին է, որտեղ մենք հրատապ աջակցության կարիք ունենք։ Հարգելի տիկին նախագահ, կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում Եվրամիությանը և Եվրոպական խորհրդարանին Հայաստանի զարգացման օրակարգին շարունակական աջակցություն ցուցաբերելու համար և հույս ունեմ այսօրվա ելույթը դրական խթան կհանդիսանա Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների հետագա զարգացման համար։ Այնուհետև վարչապետը մասնակցել է Եվրոպական խորհրդարանի լիագումար նիստին և ելույթ է ունեցել։ Հայաստանի ղեկավարը հայտարարել է, որ ժողովրդավարությունը Հայաստանում անցնում է ծանր փորձությունների միջով։ Փաշինյանը հիշեցրել է Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա ադրբեջանական հարձակումների մասին և ընդգծել, որ Հայաստանի անվտանգության համակարգը համարվող ՀԱՊԿ-ը և Հայաստանի նկատմամբ անվտանգային պարտավորություններ ունեցող երկրները ոչինչով չօգնեցին և միայնակ թողեցին Հայաստանի Հանրապետությանը։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է նաև Արցախում տեղի ունեցած իրադարձություններին։ Ցավալի է, չափազանց ցավալի, որ ի հեճուկս հարյուրավոր ահազանգերի, արդարադատության միջազգային դատարանի որոշումների, Եվրոպական խորհրդարանի, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի և առանձին երկրների խորհրդարանների բանաձևերի, գործադիր մարմինների կոչերի, միջազգային հանրությունը մենք բոլորս ի վիճակի չեղանք կանխել հայերի էթնիկ զտումները Լեռնային Ղարաբաղում։
Հայաստանի կառավարությունը, Եվրոպական խորհրդանը բազմից են ահազանգել Լեռնային Ղարաբաղում մոտալուտ էթնիկ զտումների մասին. Հայաստանի կառավարությունը ՄԱԿ-ին, ԵԱՀԿ-ին, Եվրոպական միությանը ապօրինաբար արգելափակված Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ փաստահավաք խումբ ուղարկելու բազմաթիվ կոչեր է հղել, բայց ոչ մի կառույց այդպես էլ նման որոշում չկայացրեց։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում թեմային առնչվող 3 քննարկում ենք նախաձեռնել, բայց քննարկումները որևէ գործնական արդյունք չունեցան և ահա Լեռնային Ղարաբաղը այլևս հայաթափված է։ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի անգործության պայմաններում ավելի քան 100 000 հայեր մեկ շաբաթվա ընթացքում լքեցին Լեռնային Ղարաբաղի իրենց տներն ու բնորանը, ևս 20 000-ը Լեռնային Ղարաբաղից ստիպված էին եղել հեռանալ 44-օրյա պատերազմից անմիջապես հետո, մի մասն էլ Լաչինի միջանցքի 2022 թվականի դեկտեմբերից մեկնարկած ապօրինի արգելափակման պատճառով Լեռնային Ղարաբաղ վերադառնալու հնարավորություն չէին ունեցել։ Եվ այսօր ոմանք ձև են անում, թե չեն հասկանում, թե ինչու Լեռնային Ղարաբաղի հայերը զանգվածաբար լքեցին իրենց տները։ Նման հարցադրումն ինքնին ցինիզմի է նման, որովհետև պատասխանը ավելի քան պարզ է։ Ադրբեջանը հստակ և աներկբա ի ցույց էր դրել հայերի կյանքը Լեռնային Ղարաբաղում անհնար դարձնելու իր որոշումը։ 2022 թվականի դեկտեմբերից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման շրջանում Լեռնային Ղարաբաղի հայերը զրկված են եղել գազի, էլեկտրական էներգիայի, վառելիքի, սննդի, մանկական սննդի, դեղորայքի, հիգենիկ և առաջին անհրաժեշտության այլ պարագաների արտաքին մատակարարումներից։ Գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող քաղաքացիական անձինք թիրախավորվել են Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ 2022 թվականի դեկտեմբերից տասնյակ անգամներ ահազանգել ենք Ադրբեջանի պլանի մասին։ Լաչինի միջանցքը փակելուց հետո մարդկանց սովի մատնել, ավելացնել ռազմական, պրոպագանդիստական և հոգեբանական ճնշումը, ապա և բացել Լաչինի միջանցքը և այդպիսով բոլոր հայերին ստիպել հեռանալ։ Նման սցենարի մասին խոսել ենք 2023 թվականի հունվարին, փետրվարին, մարտին, ապրիլին, մայիսին, հունիսին, հուլիսին, օգոստոսին, խոսել ենք բարձր և հրապարակային, և չեմ ընդունում որոշ միջազգային պաշտոնյաների զարմացած դեմքերը Լեռնային Ղարաբաղի սեպտեմբերին տեղի ունեցած հայաթափման առիթով։ Միևնույն ժամանակ պետք է շնորհակալություն հայտնեմ Եվրոպական խորհրդանին Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածը իր անունով կոչելու համար։ Սա կարևոր է հայրենազրկման ենթարկված մարդկանց հետագա իրավունքները պաշտպանելու համար։ Եվրոպական խորհրդանի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, իհեճուկս բոլոր պատերազմների, բարդությունների, ճգնաժամերի ես Եվրոպական խորհրդան եմ եկել հետևյալ հիմնական ուղերձով. Մեր տարածաշրջանը, Հարավային Կովկասը ունի խաղաղության կարիք, այսինքն մի վիճակի կարիք, երբ տարածաշրջանի բոլոր երկրները ապրում են բաց սահմաններով, տնտեսական, քաղաքական, մշակութային ակտիվ կապերով կապված, բոլոր հարցերը դիվանագիտական եղանակով և երկխոսությամբ լուծելու փորձ և ավանդույթ կուտակած։ Հատուկ ուզում եմ ընդգծել, խաղաղության մասին մեր պատկերացումները որևէ կերպ չենք հակադրում մեր տարածաշրջանի շահերին, որովհետև մեր երկիրը խաղաղ կարող է լինել, եթե խաղաղ է տարածաշրջանը։ Եվ խաղաղության կառուցմանն աջակցելը համարում եմ իմ հիմնական քաղաքական հանձնառությունը։ Ենթադրվում է, որ ադրբեջանական կողմը պետք է ներկայացնի իր դիրքորոշումը Գրանադայում հոկտեմբերի 5-ին առանց Սալիևի մասնակցության հանդիպման արդյունքներով ընդունված հայտարարության վերաբերյալ, նշել արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը,
ընդգծելով, որ շահիդ հայտարարությունը Հայաստանը համարում է Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման ուղենիշ, շարունակելով հայ-ադրբեջանական բանակցությունների թեման ու անդրադառնալով մոսկովյան հարթակում հանդիպելու հնարավորությանը, Կոստանյանը նշել է, Հայաստանը ցանկանում է խաղաղության հասնել։ Միևնույն ժամանակ ըստ փոխնախարարի կարևոր է, որ Հայաստանի գործընկերները, որոնց ներկայությամբ տեղի են ունենում քննարկումները, ադրբեջանական կողմի հետ չփորձեն իհաշիվ Հայաստանի շահերի երկկողմ օրակարգ առաջ մղել։ Անդրադառնալով հայ թուրքական սահմանի բացման հեռանկարին, փոխնախարարը նշել է, Հայաստանը պատրաստ է դրան ու գնդակը Թուրքիայի դաշտում է։ Ազգային ժողովի պատվիրակությունը Գերմանիայում հանդիպել է Բունդեսթագի ներկայացուցիչների հետ, քննարկվել են Հայաստանի առջև ծառացած հիմնախնդիրների լուծման հնարավորություններն ու ուղիները։ Տարածաշրջանային անվտանգության ապահովման, Հայաստանի առջև ծառացած հումանիտար խնդիրների լուծման, Ադրբեջանի կողմից ձերբակալված անձանց ազատ արձակման նպատակով հանրահաշտ են միջազգային հանրության հրատապ քայլերը եւ Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառումը, հանդիպումից հետո ասել է Հայաստանի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանը։ Երևանն ու Բաքուն խաղաղության պայմանագիր ստորագրելու իրական հնարավորություն ունեն, այս մասին Գերմանիայի արտաքին գործերի նախարար Աննալենա Բերբոքի հետ հեռախոսազրույցի ժամանակ ասել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը։ Զրույցի ընթացքում քննարկվել են տարածաշրջանում տիրող իրավիճակը, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի հեռանկարները։ Պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է հատուկ սխեմայի միջոցով պետական բյուջեից ավելացված արժեքի հարկից գումարներ հափշտակելու դեպք։ Մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչություն օպերատիվ տվյալներ են ստացվել այն մասին, որ առանց ենարկատիրական գործունեություն իրականացնելու իրական մտադրության պետական գրանցում է ստացել մի կազմակերպություն, որի նպատակն է եղել արհեստականորեն ստեղծել ավելացված արժեքի հարկի գումարներ, դրանք պետական բյուջեից հափշտակելու նպատակով։ Հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության, ինչպես նաեւ արևելյան մաքսատուն վարչության աշխատակիցների կողմից մշակվել եւ իրականացվել են համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ, 10 հաստվյալների իսկությունը ստուգելու նպատակով։ Պարզվել է, որ 2023 թվականի հուլիսին պետական գրանցում ստացած Export Group 1 սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը իր հանցավոր մտադրությունը քողարկելու նպատակով արհեստականորեն ստեղծել է պայմաններ, ինչպես նաև հարկային մարմին տեղեկացրել է, իբրև թե Շիրակի մարզի Արթիկ քաղաքի գործանային հասցեում զբաղվում է հակակոռուզիոն պատրաստուկների արտադրությամբ։ Պարզվել է նաև, որ հանցավոր մտադրությունն ավարտին հասցնելու նպատակով, այսպես կոչված հակակոռուզիոն պատրաստուկներն ընկերության կողմից երկու դեպքով արտահանվել են Ռուսաստանի Դաշնություն։ Միջտարած օպերատիվ տվյալների արտահանող ապրանքը չէր հանդիսացել հակակոռուզիոն նյութ։ Նման արտադրություն ընկերության կողմից իրականում չէր կազմակերպվել։ Արտահանման գործընթացը նպատակեր հետապնդել հափշտակել ձեռք բերված 1,171,085 լիտր ավտոմոբիլային վառելիքի հարկային հաշիվներում արտացոլված ավելացված արժեքի հարկը։ Ենթադրյալ հակակոռուզիոն պատրաստուկների արտահանման ընթացքում արևելյան մաքսատուն վարչության աշխատակիցների կողմից իրականացվել են նմուշառումներ, նշանակվել է փորձաքննություն, որի եզրակացությամբ հաստատվել են նախկինում ստացված օպերատիվ տեղեկությունները առայն, որ արտահանվող ապրանքը չի հանդիսանում հակակոռուզիոն պատրաստուկ, այլ այն իրենից ներկայացնում է շահագործված շարժիչային յուղ։ Հետազոտման արդյունքում պարզվել է, որ հիշյալ հասցեում հակակոռուզիոն պատրաստուկների արտադրություն կազմակերպելու համար անհրաժեշտ սարքավորումներ ևս առկա չեն եղել։ Միջոցառումների ընթացքում ձեռք բերված անհերքելի փաստական տվյալների եւ հանգամանքների առկայության պայմաններում Export Group 1 սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն ԿԿ-ն հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունում խոստովանել է, որ իրականում չի զբաղվել հակակոռուզիոն պատրաստուկների արտադրությամբ ու դրանց արտահանմամբ եւ պարտավորվել է վերականգնել պետությանը պատճառված վնասը։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից պետական բյուջեից 75 միլիոն դրամ ավելացված արժեքի հարկ հափշտակելու կասկածանքով ձերբակալվել է ընկերության տնօրեն ԿԿ-ն։ Միաժամանակ ձեռք բերված տեղեկություններով առայրվույթ հանցանքի մասին հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե, նախաձեռնվել է քրեական վարույթ, որի արդյունքում վերականգնվել է պետությանը պատճառված վնասի ամբողջ գումարը։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները եւ քրեական վարույթով նախաքրությունը շարունակվում են։ Իրականացվում են քնչական անդրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Դեպքի բոլոր հանգամանքները հանցավոր խմբում ներգրաված անձանց ամբողջական շրջանակը, ինչպես նաեւ Export Group 1 ընկերության կողմից վարելիքի ձեռքբերումների, դրանց ուղեկցող փաստաթղթերի արժանահավատությունը պարզելու նպատակով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։
Առայժմ այսքանը կհանդիպենք ժամը 18:00-ին։